Բացեք։ Ձեր կտրիչին որ հանեք, այս ժողովուրդը կհանգստանա։ Ո՞վ պետք է հանի։ Մեր Ժողովուրդը։ Հայաստանի կաթողիկոս, ինչ եք ասում ձեր։ Մերը չի։ Մերը ոչ։ Իմ նոր չէ։ Դուք Թալինից եք։ Այո։ Գիտեք, ամեն կիրակի այստեղ պատարագ։ Ես տեղ եմ ապրում, ամեն անգամ մասնակցում եմ։ Գիտեք, որ Փաշինյանը այսօր այստեղ։ Այո։ Եվ Իր համար չեմ եկել, ես ամեներուս տեղ եմ։ Մենք չենք ասում։ Տեղ չկա, որ մտնեմ։ Դասի կալոնները թող մտնեն։ Ես ամեներուս տեղ եմ։ Եվ եկեղեցու դեմ այս արշավը, որ կազմակերպվում է։ Որ ինչ արշավ։ Ժողովուրդը կամավոր եկել արշավ։ Չէ, ընդհանուր եմ ասում, ընդհանուր արշավը, որը մի քանի ամիս է տևում, ամիսներ շարունակվում։ Չգիտեմ, հոգևորականներ են հայտնվում բանտում։ Եթե Տեր Թադեին է վերաբերվում, նա հոյակապ հոգևորական է։ Չէ, Տեր Թադեն կներեք, բանտում։ Էլ ում մասին է խոսքը։ Սրբազանների մասին է։ Ո՞ր ինչ սրբազան։ Դրանք սրբազան չեն։ Ինչ է։ Մենք դրանց պատմությունը շատ վաղուց գիտենք։ Միքայել Աջապահյանն ինչ արել պատմություն։ Իր իստորիան հերիք է մեզ էլի, մեր ռեգիոնի հիմնականի բանն է։ Պետք չի նրա մասին խոսել։ Դրանք քրիստոնյաներ չեն։ Դուք քրիստոնյա եք։ Այո։ Հավատացյալ։ Այո։ Ինչպես եք այսպես արտահայտվում։ Ես ճիշտ եմ արտահայտվում։ Ինչքան գիտեմ, այդքան եմ արտահայտվում։ Ինչ գիտեք, Ինչ որ գիտեմ, ինչ որ գիտեմ, են եմ արտահայտվում։ Արտահայտվեք։ Ավել բան չեմ ասում։ Ասեցի էլի, դրանք սրբազան չեն։ Սրբազաններ շատ կան մեջները։